Ալաշկերտը գնդակով է, արտակ Գրիգորյանը կորցնում է գնդակը եւ Պետրոս Ավետիսյանը շարժվում առաջ, մտավ Տուգանային հրապարակ, բայց Արարատ եւ Անանջասի փոխանցում եւ գոլ! Գերազանց կոմբինացիա! Հրաշալի Պավել Կիրիենկոն եզրափակեց այս փայլուն գրոհը, մեկ շնչով գրոհ կազմակերպեցին աջ եզրով, ինչպես հետևեց փոխանցում, կրկնապատկերը տեսնենք, ամեն ինչ այստեղ սկսվեց, Մոնդրոյ Արարատը հրաշալի գտավ այդ միջանցքը եւ հարվածային, կարելի ասել նաեւ հարվածային դիրք դուրս բերեց Ռայմունդ Անանե Ջիասին, բայց ինչպես տեսավ Անանե Ջիասին Պավել Կիրիենկոին եւ հասա ուրա մեկնարկեց ապրիլի 23-ին Շիրակ Վան խաղով եւ Վանը Արարատ բարձրից փոխանցում եւ Վլադիմիր Կարանկով եւ Գոմեշը շարժվում է առաջ, միացրեց արագությունը, փոխանցում եւ դուրս եկավ Չանչարովիչը բրդակի մոտ է արված վտանգավ ֆուտբոլիստները Դեդեչկո արված Պետրոս Ավետիսյանը Կիրիենկո արված եւ փրկվում է Ալյան բացվեց պատը 1-0 նոան հաղթում է Ազարով եւ ման մրցավարից բայց լռեց Սուլիչը Եվ տեսնենք ինչպես կիրացնեն այս Տուգանայինը դաշտի տերերը Սուլիչը կա Օվանիսյան արված եւ բարձրից այս անգամ փոս Ազարովը սխալվեց Գլիշիչ ազատվեց Օվանիսյանից շատ լավ փոխանցում էր խաղից դուրս չկա եւ դարպասացողն է փրկում Առաջին լուրջ պա Ալաշկերտի կատարմամբ Վանգու այստեղ խաղից դուրս վիճակ է գոլը չի հաշվում Ստուգանայինին Բեզեկուր պտտեցրեց գնդակը եւ այս Ռումյանով Սեփյանը աշխատեց բայց խաղանկյուններից օգնություն չստացավ հիմա պետք է շարունակել գրոհը չկա խաղից դուրս վիճակ եւ տեսնենք ինչ է անելու Վելիմիրը Ստուգանայինը հրապարակում է արված շտապեց Այ ֆուտբոլիստը Օլիվեյրան բարձրից փոխանցում Միայելովի Լավ շարունակություն Պետրոս Ավետիսյան փոխանցում Հերվից արված բարձր ստացվեց կարծես ցածրից փոխանցում փոխանցում կատարել եւ ճշգրիտ Պետրոս Ավետիսյան էր բացվել այստեղ էլ Պասյանը շատ լավ աշխատել սա խախտում է Դերին քարտ եւ կարմիր։ Բնական Բերմից որոշեց հարված